Բարև ձեզ, օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին է MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Բայդենը քննադատել է հանրապետականներին և շփոթել ելքը։ Ամերիկան հերոյ է մնում Իրանի հետ միջուկային գործարքին վերադառնալուց։ Ֆրանսիայի Սենատը կքննարկի Ադրբեջանի դեմ պատժամիջոցների բանաձևը։ Փաշինյանի թերթը նոր բացահայտումներ է անում։ Սյունիքի մարզկենտրոն կապանում բացվել է Իրանի գլխավոր հյուպատոսությունը։ Բելինգքյաթը բացահայտումներ է արել ադրբեջանական գազանությունների մասին։ Վաշինգտոնի դատարանը նախկին նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդական Սթիվ Բենենին դատապարտել է 4 ամսվա ազատազրկման և տուգանքի կոնգրեսի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի և ցուցմունք տալուց հրաժարվելու համար։ Եթե մինչև նոյեմբերի 15-ը Բենենի փաստաբանները չբողոքարկեն վճիռը, նա պետք է ներկայանա բանտ պատիժը կրելու։ Բենենը մեղավոր էր ճանաչվել հուլիսին, սակայն այժմ էլ հրաժարվել է ներկայանալ կոնգրես։ Իսկ վճռի հրապարակումից հետո հայտարարել է, թե նոյեմբերի 8-ը ահեղ դատաստանի օր է լինելու Ջո Բայդենի համար։ Իսկ ներկայացուցիչների պալատի հատուկ հանձնաժողովը, որը հետաքննում է 2021 թվականի հունվարի 6-ի իրադարձությունները, պաշտոնական թուղթ է ուղարկել նախկին նախագահ Դոնալդ Թրամփին, հայտնում է Axios-ը, հավելելով, որ նա ամենաբարձրաստիճան պաշտոնյան է, ով ցուցմունք է տալու տեսության շրջանակում, որի համաձայն նախկին նախագահ եղել է հունվարի 6-ի անկարգությունների գլխավոր հրահրողը։ Օրենսդիրներ Բենի Թամսոնը և կոմիտեի նախագահ ու փոխնախագահ Լիզ Չեյնին Թրամփին խնդրել են փաստաթղթերը հանձնել մինչև նոյեմբերի 4-ը, իսկ նոյեմբերի 14-ին ցուցմունք տալ։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շայգուն հեռախոսազրույց է ունեցել ամերիկացի պաշտոնակից Լոյդ Աստնի հետ։ Քննարկվել է Ուկրաինայում տիրող իրավիճակը, միջազգային անվտանգությունը։ Պենտագոնի հաղորդագրության համաձայն նախարար Լոյդ Աստնը ընդգծել է ուկրաինական պատերազմի պայմաններում հաղորդակցության գծերի պահպանման կարևորությունը։ Երկու երկրների պաշտպանության նախարարները վերջին անգամ հեռախոսազրույց էին ունեցել այս տարվա մայիսին։ Այդ զրույցի ընթացքում ևս քննարկվել է Ուկրաինայում տիրող իրավիճակը։ Բայդենը քննադատել է հանրապետականներին և շփոթել ելքը։ Նախագահ Ջո Բայդենը քննադատել է հանրապետականներին, որոնք ձգտում են կրճատել Ուկրաինայի ֆինանսավորումը, եթե իրենց կուսակցությունը եկող ամիս հաղթանակի կոնգրեսի միջանկյալ ընտրություններում։ Նրանք ասել են, որ հաղթանակի դեպքում հազիվ թե շարունակեն ֆինանսավորել Ուկրաինային, ասել է Բայդենը ելույթ ունենալով Փենսիլվանիայում նախընտրական միջոցառման ժամանակ։ Այդ տղաները չեն հասկանում, դա շատ ավելի է, քան Ուկրաինան։ Դա արևելյան Եվրոպա է, դա ՆԱՏՕ-ն է։ Նրանք չեն հասկանում ամերիկյան արտաքին քաղաքականությունը։ Ներկայացուցիչների պալատում հանրապետականների առաջնորդ Քևին Մաքքարթին երեք շաբթի հայտարարել է, որ եթե իր կուսակցությունը հասնի սպասվող արդյունքների ներկայացումներում, ապա չլրացված չեք չի տա պատերազմից հյուծված Ուկրաինային։ Նախազգուշացումն առաջին ազդանշանն էր այն բանի, որ Կիևը կարող է բախվել ավելի կոշտ պայքարի ամերիկյան ֆինանսավորման համար, եթե ռուսական ներխուժումը շարունակվի, իսկ Վաշինգտոնի երկուսակցական աջակցությունը սկսի թուլանալ։ Մաքքարթին հույս ունի դառնալ ներկայացուցիչների պալատի խոսնակ, եթե հանրապետականները հաղթեն նոյեմբերի 8-ի ընտրություններում։ Փետրվարին ռուսական ներխուժման պահից ի վեր Միացյալ Նահանգները Ուկրաինային հատկացրել են 1.6 միլիարդ դոլարի ռազմական օգնություն, չնայած սա ընդհանուր գումարի, որը ներառում է նաև հումանիտար օգնությունը, ընդամենը ոչ մեծ մասն է։ Ի դեպ, Ջո Բայդենը Փենսիլվանիա նահանգի Քիցբուրգ քաղաքում ելույթից հետո կրկին շփոթվել է և չի կարողացել իջնել բեմից։ Բայդենի բեմում հերթական անգամ մոլորվելու կադրերը հեռարձակվել են Fox News հեռուստալիքով։ Փիցբուրգում նախագահը ելույթ է ունեցել այն վայրում, որտեղ տարեսկզբին կամուրջ էր փլուզվել, տուժել էր 10 մարդ։ Համացանցում հայտնված կադրերում երևում է, ինչպես է ելույթից հետո Բայդենը հեռանում ամբիոնից, մտադրվելով իջնել բեմից, սակայն քայլում է հակառակողությամբ, շփոթված նայում շուրջն ու ինչ-որ բան ասում։ Այնուհետև սակայն նախագահը նկատել է երկնու շտապել իջնել բեմից։ Հիշեցնենք, որ Բայդենն առաջին անգամ չէ մոլորվում բեմից իջնելուց։ Օրեր առաջ նա կրկին հանրային վայրում անհարմարդրության մեջ էր հայտնվել, տպավորություն ստեղծելով, թե բեմից իջնելու ժամանակ մոլորվել է։ Միջադեպը տեղի է ունեցել Global Fund Conference միջոցառման ժամանակ։ 79-ամյա Բայդենը ավարտելով ելույթը սկսել է բեմից իջնել, սակայն հանկարծ կանգ առել և շուրջը նայել մոլորված հայացքով և մի քանի անհաստատ քայլ արել։
Միացյալ Նահանգները հեռու է մնում Իրանի հետ միջուկային գործարքին վերադառնալուց, հայտարարել է ազգային անվտանգության խորհրդում ռազմավարական հարթակցության համակարգող Ջան Քրբին։ Նա նշել է, որ համատեղ համապարփակ գործողությունների ծրագրի վերադառնալու հեռանկարները այնքան աղոտ են, որ այդ պատճառով Սպիտակ տան վարչակազմը ներկայումս չի էլ կենտրոնանում այդ հարցի վրա։ Սաուդյան Արաբիայի և Միացյալ Նահանգների հարաբերությունների վատարացման համատեքստում Անկարան որոշել է սատար կանգնել պաշտոնական Ռիադին։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն ասել է, որ Ամերիկան չպետք է ճնշում գործադրի Սաուդյան Արաբիայի վրա այն բանից հետո, երբ OPEC Plus նավթ արտադրող պետություններն հայտարարել են արդյունահանման քանակի կրճատման մասին, չնայած Ամերիկայի առարկություններին։ Մենք տեսնում ենք, որ երկիրը սպառնում է Սաուդյան Արաբիային, հատկապես վերջին շրջանում։ Նման հետապնդումը ճիշտ չէ, մամուլի ասուլիսում ասել է Չավուշօղլուն։ Նախագահ Ջո Բայդենը անցյալ շաբաթ ասել էր, որ OPEC Plus-ի հայտարարությունը հետևանք կունենա Սաուդյան Արաբիայի հետ Ամերիկայի հարաբերությունների վրա։ Դերասան Քևին Սփեյսին երթվյալ ատենակալների կողմից անմեղ է ճանաչվել սեռական ոտնձգությունների գործով։ Գործը քննվել է Նյու Յորքի դատարանում։ Սփեյսի դեմ 40 միլիոն դոլարի հայց է ներկայացրել դերասան Անթոնի Ռապը, ով 2018 թվականին առաջիններից էր, որ խոսել է Սփեյսի չարաշահումների մասին։ Դրանից հետո Սփեյսին հեռացվել է House of Cards սերիալից։ Ռապի հայտնած տեղեկությունների համաձայն դեպքը տեղի ունեցել 1986 թվականին Սփեյսի տանը կայացած երեկույթի ընթացքում, երբ դերասանը հարբած է եղել։ Ռապն այն ժամանակ 14 տարեկան է եղել։ Մեծ Բրիտանիայում դերասանի մասնակցությամբ սեռական ոտնձգության ևս 4 դեպք է քննվում, այդ թվում տղամարդկանց բռնաբարության փաստով։ Դատավարությունը տեղի կունենա 2023 թվականին։ Անտարային հրդեհները թանձր ծխի պատճառ։ Օրեգան և Վաշինգտոն նահանգներում անտարային հրդեհները թանձրծխով են պատել Ամերիկայի հյուսիս-արևմտյան խաղաղ օվկիանոսյան ափի զգալի մասը։ Սիեթլի, Պորտլանդի և այլ խոշոր քաղաքների բնակիչները երկու նահանգներում խեղդվում են երկրում վատթարագույն ցուցանիշ ունեցող օդից։ Սիեթլում և նրա արվարձաններում մոտ 4 միլիոն մարդ է բնակվում։ Շատերն ասում են, ծանր է շնչել, իսկ երկնքում արևը ոչ միշտ է նարնջագույն երևում։ Օդի վատ որակ ունեցող քաղաքների տասնյակում այժմ հիմնական Վաշինգտոնի և Օրեգանի քաղաքներն են։ Օքրիջ քաղաքում օդի որակի ցուցիչը կազմում է 487 միավոր, Սիեթլում 207-ն է, Պորտլանդում 204-ը։ Եղանակային առանձնահատկություններով պայմանավորված հրդեհներից առաջացած ծուխը գետնին ավելի մոտ է, մարդկանց հորդորում են մնալ տանը, իսկ դուրս գալիս դիմակներ կրել։ Կլիմայագիտության պրոֆեսոր Բրայան Հարվիի խոսքով հրդեհների ժամանակը երկարում է, ապագայում ծխոտ օրեր ավելի շատ են լինելու, և կարևոր է մտածել, թե ինչպես պատրաստվել դրանց, որ անոմալ երաշտային ամառները չչորացնեն բուսականությունը, որի համար մեծ խոնավություն է հարկավոր նաև կանգնեցնել հրդեհները։ Հակառակ դեպքում ծխումը կշարունակվի և խնդիրները կլինեն։ Այս օրերին Վաշինգտոնում և Օրեգոնի երկու տասնյակից ավելի անտարային հրդեհներ են մխում։ Ոստիկանությունը Սան Բերնարդինոյում ձերբակալել է երկու անձանց, որոնք մեղադրվում են հուկա բարում հրաձգություն իրականացնելու մեկ մարդու սպանության և 8 անձի վիրավորելու մեջ։ Մայիսի 20-ին Blue Flame Lunch հաստատությունում հրաձգություն էր եղել երեկույթի ժամանակ, տուժածների թվում նաև երեխաներ կային։ 20-ամյա Ալեն Գրեշմ կրտսերը մահացել էր։ Տևական հետաքննությունից հետո ձերբակալել են գլխավոր կասկածյալ 21-ամյա Ջաշուա Վիվաս Դելգադոին, իսկ երկրորդ կասկածյալը 17-ամյա Դերահաս է, որի ինքնությունը չի հաղորդվում։ Դելգադոյի տան խուզարկությամբ գտել են երկու ատրճանակ, պահունակներ և զինամթերք։ Նախորդին Դերահաս կասկածյալին գտել են 4500 North Little Mountain Drive հասեյում և ձերբակալել առանց դիմադրության, ըստ իրավապահների նա ավազակախմբի գրանցված անդամ է։ Լոս Անջելեսում Կալիֆոռնիական համալսարանի նախկին գինեկոլոգին մեղավոր են ճանաչել սեռական բռնության 5 դրվագներով։ Լոս Անջելեսի երթվյալ ատենակալների դատարանը Ջեյմս Հիփսին անմեղ է ճանաչել առաջադրված 21 մեղադրանքներից 7-ում, իսկ մնացած դրվագներում փակուղի է մտել։ Շուրջ 35 տարի համալսարանում գինեկոլոգ աշխատած Հիփսը իրեն մեղավոր չի ճանաչել առաջադրված բոլոր մեղադրանքներում, որոնք վերաբերվել են 2009-ից 2018 թվականներին։
ընկերներին 7 կանանց։ Անցած տարի հիպսին մեղադրանքներ էին առաջադրել խարդախության եղանակով սեռական ոտնձգությունների, հիվանդի սեռական շահագործման, անգիտակից վիճակում գտնվող հիվանդի նկատմամբ ոտնձգությունների մեջ։ Լոս Անջելեսում Կալիֆոռնիական համալսարան համաձայնվել էր վճարել $700 միլիոն հիպսի հարյուրավոր տուժածներին։ Ամերիկան կարծում է, որ ռուսական ուժերի մասշտաբային ձախողում, որը թույլ կտար Ուկրաինային հետ բերել տարածքի նշանակալի մասը, ինչպես նախորդ ամիս էր, քիչ հավանական է։ Ռուսաստանի կողմից օկուպացված ուկրաինական Խերսոնի շրջանի իշխանությունները պնդում են, որ Դնեպր գետն անցնելիս 4 մարդ է զոհվել հրթիռային հարվածի հետևանքով։ Ռուսական պետական լրատվամիջոցների համաձայն նախորդ գիշեր ուկրաինական զորքերն արձակել են 12 հայ մարս հրթիռ, դրանցից մեկն ընկել է Անտոնովսկի կամրջի տարածքում, որը հրետակոծությունից հետո մի քանի ամիս է չի գործում։ Խերսոնի կամրջի վրա և դրա մոտակայքում ռուսների կողմից կառուցված անցման վրա հերթական հարվածն է հասցվել 3-3-օյան։ Խարկովի քաղաքապետ Իգոր Տերեխովն այսօր առավոտյան հայտնել է քաղաքին հասցված հարվածների մասին։ Տերեխովի խոսքերով հարվածներ են եղել Խարկովի ձեռնարկություններից մեկի վրա, կան ավերվածություններ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը դեռևս չի հայտնել ուրբաթ օրը Խարկովին հասցված հարվածների մասին, սակայն արդեն երկրորդ շաբաթն է, ինչ հաղորդում է Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքի օբյեկտներին հրթիռային հարվածներ հասցնելու մասին։ Ուկրաինայի Կիևի, Օդեսայի, Չերնիգովի, Պոլտավայի, Կիրովոգրադի և Նիկոլայևի մարզերում էլ օդային տագնապ է հայտարարվել։ Ռուսական զորքերը այս 300 հրթիռներով հարվածել են Զապորոժիեին, ոչնչացվել է բնակելի շենք և ենթակառուցվածքային օբյեկտներ։ Այս մասին հայտարարել է շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Ալեքսանդր Ստարուխը։ Նախնական տվյալներով զոհեր չկան, կա 3 վիրավոր, տվյալները ճշտվում են։ Ուկրաինացի զինվորականները 6 շաբաթ ժամանակ ունեն, որի ընթացքում նրանք կարող են առաջընթաց գրանցել Ռուսաստանի զինված ուժերի դեմ, եթե շարունակեն հարձակումը հարավում և հյուսիս արևելքում, մինչև եղանակային պայմանները հակառակորդ ուժերին ստիպեն դադարվեցնել և վերախմբավորվել։ Ամերիկյան կողմը կարծում է, որ ռուսական ուժերի մասշտաբային ձախողում, որը կստիպի Ուկրաինային հետ բերել տարածքի նշանակալի մասը, ինչպես նախորդ ամիս էր, քիչ հավանական է, սակայն ռուսական ստորաբաժանումները կարող են դիրքերը զիջել ուկրաինական զորքերի ճնշմամբ, ինչը թույլ կտա Կիևին շարունակել հետ վերադարձնել Դոնբասի քաղաքները և հնարավոր է նաև Խերսոնը։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 67,000 ռուս զինվորի, ոչնչացվել է 2,580 տանկ, 5,275 զրահամեքենա, 1,655 հրետանային համակարգ, համազրկային կրակի 372, հակաօդային պաշտպանության 189 համակարգեր, 269 ինքնաթիռ և 244 ուղղաթիռ։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին իրադարձություններին առաջինը տեղեկանալու համար։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-455,000 իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով 818-455,000 Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455,000 Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից ելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։
Tamara Pakhpagak, Miak Pakhpagakne, vor 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն Պախպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով Պախպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական Պախպաղակ, Tamara Pakhpagak եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակի կայքը անանուն հոդված է հրապարակել Հայաստանի տարածքով հնարավոր միջանցքի շահառուների մասին։ Իսկ ինչու հենց միջանցք, այլ ոչ թե ճանապարհ։ Ինչու հենց Հայաստանի տարածքով և ովքեր են միջանցքի հիմնական շահառուները։ Ըստ հավաստի աղբյուրների, Հայաստանի սուվերեն տարածքով միջանցքի շահառուներն են Ադրբեջանը, Թուրքիան և Ռուսաստանը։ Միջանցքը Ռուսաստանին թույլ կտա ազդեցություն ունենալ Ադրբեջանից Նախիջևան և Թուրքիա բեռնափոխադրումների նկատմամբ, ազդեցություն ունենալ Իրանից Հայաստան ցամաքային տարածքով անցնող բեռների վրա, հավելյալ լծակներ ունենալ Հայաստանի ու Ադրբեջանի վրա, ինչպես նաև վերահսկել արևելք, արևմուտք ճանապարհների ամենակարևոր հանգույցը։ Ըստ աղբյուրի, որքան ռուսական պաշտոնական հարթակները փորձում են հերքել Ռուսաստանի մասնակցությունը Հայաստանի սուվերեն տարածքով միջանցք բացելու Ռուսաստանի նկարտումները, փաստերը այլ բան է վկայում։ Նշվում է, որ թե Ադրբեջանը, թե Թուրքիան, թե Ռուսաստանը կողմ են, որ Հայաստանի տարածքով միջանցքը լինի Ռուսաստանի վերահսկողության ներքո։ Հեղինակը նշում է, որ Ռուսաստանը միջանցք ստանալու մի քանի տարբերակ ունի։ Ռուսաստանի դաշնակից Ադրբեջանը ռազմական էսկալացիա է թուլացնում է Հայաստանին այնքան, որ Հայաստանը ստիպված լինի մտնել միութենական պետության կամ Ռուսաստանի կազմի մեջ։ Ռուսաստանի դաշնակից Ադրբեջանին հաջողվում է էսկալացիայի արդյունքում Հայաստանի սուվերեն տարածքից միջանցք վերցնել դեպի Նախիջևան, որի վերահսկողությունը հետագայում պետք է իրականացնի Ռուսաստանը։ Սյունիքի մարսկենտրոն կապանում բացվել է Իրանի գլխավոր հյուպատոսությունը։ Արարողությանը մասնակցել են Հայաստանի և Իրանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանը և Հոսեին Ամիր Աբդուլահյանը։ Սա Իրանի առաջին գլխավոր հյուպատոսությունն է Հայաստանում։ Արարատ Միրզոյանը նշել է, որ Հայաստանում բարձր են գնահատում Իրանի հյուպատոսության բացումը Հայաստանի ողնաշարը համարվող Սյունիքում։ Իրանը Հայաստանի և տարածաշրջանի անվտանգությունը համարում է իշ անվտանգությունը։ Կապանում Իրանի հյուպատոսության բացման արարողության ժամանակ հայտարարել է Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդուլահյանը։ Մեր քաղաքականությունն է հարգել տարածքային ամբողջականությունը և միջազգայնորեն ճանաչված սահմանները, հայտարարել է իրանցի նախարարը։ Ֆրանսիայի Սենատը հաջորդ ամիս կքննարկի Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու մասին նոր բանաձևը և կպահանջի նրան անհապաղ հեռանալ Հայաստանի տարածքից, ապահովել հրադադարի մասին 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրի պահպանումը և երկու երկրների միջև կայուն խաղաղություն հաստատելու ցանկացած նախաձեռնության առաջխաղացումը։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի անձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի նամակին ի պատասխան այդ մասին հայտնել է Ֆրանսիայի ազգային ժողովի, Եվրոպայի, միջազգային և պաշտպանության հարցերի մշտական ժողովի նախագահ Ան Ժենետեն։ Բելինքյատը բացահայտումներ է արել ադրբեջանական գազանությունների մասին։ Այս ամսվա սկզբին համացանցում տարածված սահմռկեցուցիչ տեսանյութը, որտեղ երևում է, ինչպես են մի խումբ զինվորականներ բարձունքի վրա գնդակահարում շարքով շարված 9 անզեն զինվորների, նկարահանվել է Սև Լճի մերձակայքում, ամենայն հավանականությամբ սեպտեմբերի 13-ին, պնդում է հեղինակավոր Բելինքյաթի վերջին հետազոտությունը։ Հետաքննող խմբի փորձագետ Կարլոս Գոնսալեսը, համադրելով Google-ի քարտեզները, արբանյակներից ստացված նկարներն ու բաց աղբյուրներում առկա մի շարք այլ տվյալներ, արձանագրել է տեսանյութում լսվող ադրբեջանական բառերից, ինչպես նաև զինվորականների համազգեստի տարբերանշաններից կարելի է ենթադրել, որ նրանք Ադրբեջանի զինված ուժերից են։ Պաշտոնական Բաքուն հրաժարվել է մեկնաբանություններից։ Արտգործնախարարությունը Բելինքյաթին ասել է, մինչև քննության ավարտը իրենք որևէ բան չեն կարող ասել։ Միաժամանակ պնդել են, եթե իրավապահները պարզեն, որ իրենց զինվորները մեղավոր են, նրանք կենթարկվեն պատասխանատվության։ Մինչ Բաքվի հետաքննության ավարտը անկախ փորձագետ
արձանագրել է 17 վայրկյանանոց տեսանյութում անզեն մարդկանց ուղղությամբ կրակ են բացել զինված տղամարդկանցից առնվազն 3-ը։ Դրանից առաջ լսվում է, ինչպես է մեկն ադրբեջաներենով ասում. «Մի կրակիր, կրակոցներից հետո դադարեցրու կրակը», կրկին ադրբեջաներենով։ Տեսանյութի վատ որակի պատճառով, սակայն, փորձագետին չի հաջողվել պարզել ներկաներից որն է փորձում կանխել սպանությունները։ Դեռևս այս ամսվա սկզբին Բելինգհաթի երկու լրագրողներ տեղորոշել են տեսանյութում երևացող պատկերներն ու պնդել, թե այն նկարահանվել է Սև լճի հարավում Հայաստանի տարածքում ընկած լեռնաշղթայի վրա։ Բելինգհաթը հետազոտել է նաև կրակողների համազգեստն ու զենքը։ Ինքնաձիգը, որից կրակ է բացվում, գերիների ուղղությամբ ամենայն հավանականությամբ AK-74-ն է, որի մոդելները ըստ հաղորդումների արտադրվում են մի շարք երկրներում, այդ թվում Ադրբեջանում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը չի հաստատել, բայց եւ չի հերքել սեփական բանակի մեղսակցությունը կատարվածին։ Քանի դեռ ակտիվ քննություն է ընթանում, Ադրբեջանը չի մեկնաբանի կոնկրետ դրվակ, Բելինգհաթին ասել են ադրբեջանցի պաշտոնյաները։ Բելինգհաթը իր հերթին նշում է, որ շարունակում է հետաքննել հայ-ադրբեջանական սահմանին արված տեսանյութերը, որոնքի ցույց են դնում վերջին բախումների ժամանակ տեղի ունեցած հնարավոր այլ պատերազմական հանցագործություններ։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում կայացել է քրեական ենթամշակույթ կրող անձանց և նրանց ստեղծած խմբավորման աջակցածների նկատմամբ հարուցված քրեական գործով դատական նիստը։ Անբաստանյալները թվով 8 են, որոնցից 4-ը գրավի դիմաց ազատ են արձակվել։ Դատողներից 2-ը օրենքով գողեր են. Սուրեն Ավետիսյանը, որը հայտնի է Պաշի տղա Սուրո Լեննականսկի մականվամբ, Արտյոմ Ղազարյանը Զապի Եգան Արտյոմ Լեննականսկին։ Դատարանը մերժել է Պաշի տղա Սուրո Լեննականսկուն 137 միլիոն դրամի անշարժ գույքի գրավադրմամբ ազատ արձակելու միջնորդությունը։ Մերժել է նաև Զապի Եգան Արտյոմ Լեննականսկուն 30 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու փաստաբանի միջնորդությունը։ Խոշոր չափերի կաշարք ստանալու մեջ մեղադրվող Շենգավիթի դատախազի տեղակալի վերաբերյալ վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Ամենայն հայոց կաթողիկոսի եղբորորդին Կորյուն Ներսիսյանը, զբաղեցնելով Շենգավիթ վարչական շրջանի դատախազի տեղակալի պաշտոնը, Արմավիրի մարզի դատարանում քննվող քրեական գործով անբաստանյալի նկատմամբ մեղ պատիժ նշանակելուն նպաստելու համար ստացել է խոշոր չափերի 2.460.000 դրամ կաշարք։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը, մեղադրանքի առաջադրվել ևս 3 անձանց։ Զավթած տարածքներում օդանավակայան են բացել։ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու Իլհամ Ալիևը հանդիսավոր բացել են միջազգային օդանավակայանը Արցախից զավթած տարածքներում, Իրանի սահմանի մոտ։ Արարողությունը կայացել է քաղաքում, որը հայերը Կովսական, իսկ ադրբեջանցիները Զանգելան են անվանում։ Կովսականը Ադրբեջանի վերահսկողության տակ է հայտնվել 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպության տվյալներով հայերի դեմ ռազմական հանցագործություններ էին արել։ Հաղորդվում է, որ օդանավակայանը կառուցել են ընդամենը 1.5 տարում, իսկ մեկ շաբաթ առաջ այն միջազգային կարգավիճակ էր ստացել և այժմ կարող է ընդունել բոլոր տեսակի օդանավեր, այդ թվում ծանր լայնաֆյուզելաժ բեռնատար ինքնաթիռներ։ Արարողության ժամանակ թե Էրդողանը թե Ալիևը չեն դիմացել Հայաստանին սպառնալու գայթակղությանը։ Թուրքիայի նախագահը Ջաբրայելում հայտարարել է, թե անհրաժեշտ է համարում Հաագայի միջազգային դատարանի միջոցով Հայաստանից պահանջել փոխհատուցում վճարել Ադրբեջանին Ղարաբաղ աղին հասցված վնասի եւ ավերվածությունների համար։ Այսպիսով անհրաժեշտ է նրանց անկյուն քշել, ասել Էրդողանը։ Թուրքիայի նախագահը նաեւ խոսել է Ադրբեջանի արևմտյան հատվածները Նախիջևանին կապող միջանցքի մասին, նշելով, որ այն առևտրային եւ ներդրումային հնարավորություններ է բացելու Կասպիական ավազանի պետությունների համար։ Ըստ նրա, խաղաղությունը պարտվողներ չունի, հետևաբար Ադրբեջան-Հայաստանի եւ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորումները փոխկապակցված են եւ միմյանց լրացնող։ Իլհամ Ալիևն էլ հայտարարել է, թե Ադրբեջանի եւ Թուրքիայի միությունը տարածաշրջանում կայունության կարևոր գործոնն է։ Ալիևը նաեւ հայտարարել է, թե աշխարհում Թուրքիայի դիրքը հետս հետ է հզորանում է եւ բոլորը պետք է հաշվի նստեն դրա հետ։ Օդանավակայանի բացման արարողությունը կայացել է Ադրբեջանի սահմաններին Իրանի բանակի զանգվածային զորավարժությունների ֆոնին, ավիացիայի եւ կամիկազե անօթաչուների կիրառմամբ։ Ադրբեջանի
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ուրբաթ այցելել է Բաքվի հիվանդանոցում ավտովթարի հետևանքով ստացած վնասվածքներից բուժվող Թուրքիայի նախկին վարչապետ Բինալի Յիլդրեմին։ Թուրքիայի իշխող ուժի փոխնախագահ Բինալի Յիլդրեմը եւ նրա թիկնապահը, ինչպես նաեւ արդարություն եւ զարգացում կուսակցության պատգամավոր Շամիլ Այրեմը ճանապարհատրանսպորտային վթարի են ենթարկվել 3 Զանգելանի Կովսականի ճանապարհին։ Վթարի մանրամասները եւ պատճառը չեն հաղորդվում։ Ջումհուրիեթ թերթի տեղեկություններով Յիլդրեմին տեղափոխող մեքենան Ջաբրայելից ջրականից վերադարձի ճանապարհին չի կարողացել շրջվել եւ վթարի է ենթարկվել։ Թուրքական լրատվամիջոցների համաձայն դժասները անմիջապես Բաքվի հիվանդանոց են տեղափոխվել ուղղաթիռով։ Բրիտանացի բուքմեյքերները նախկին վարչապետ Բորիս Ջանսոնին համարում են կառավարության ղեկավարի պաշտոնի ֆեվորիտներից մեկը։ Բորիս Ջանսոնը Թորիների առաջնորդի պաշտոնի երկրորդ հավակնորդն է այն բանից հետո, երբ ըստ երևույթին արժանացել է խորհրդարանի պահպանողական անդամների զգալի աջակցությանը։ Վարչապետի պաշտոնի համար մրցավազքի առաջատարը մնում է ֆինանսների նախկին նախարար Ռիշի Սունակը։ Երրորդ տեղում համայնքների պալատի առաջնորդ Փենի Մորդանտն է։ Նախորդին Մեծ Բրիտանիայի վարչապետ Լիզ Տրասը հայտարարել էր, որ հրաժարական է տալիս այդ պաշտոնում 44 օր աշխատելուց հետո։ Միացյալ թագավորության պատմության մեջ նա մտել է որպես ամենակարճ ժամկետով պաշտոնավարած վարչապետ։ Մասկը մտադիր է կրճատել Twitter-ի աշխատակիցներին։ Դիտենք Դավիթ Ղուլազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Գործարար Իլոն Մասկը պոտենցիալ ներդրողներին ասել է, որ նախատեսում է մոտ 75%-ով կրճատել Twitter-ի աշխատակիցներին, եթե գնի ընկերությունը։ Այս մասին գրել է Washington Post թերթը, հղում կատարելով աղբյուրներին եւ կորպորատիվ փաստաթղթերին։ Թերթի տվյալներով խոսքը ներկայիս 7,500 մարդկանցից բաղկացած հաստիկները կրճատելու եւ 2,000-ից մի փոքր ավելի հասցնելու մասին է։ Ընդ որում, ինչպես նշել է Պարբերականը, անգամ եթե Մասկը չդառնա Twitter-ի սեփականատերը, առաջիկա ամիսներին ընկերությունում հավանաբար միևնույնն է սպասվում է մասշտաբային կրճատումներ։ Ինչպես պարզաբանել է Washington Post-ը, Twitter-ի ներկայիս ղեկավարությունը նախատեսել էր մինչև 2 տարեվերջ կրճատել ընկերության աշխատավարձի ֆոնդը $800 million, ինչը նշանակում է աշխատակիցների մոտ 1/4 կրճատման անհրաժեշտություն։ Բացի այդ, Twitter-ը նախատեսում է զգալիորեն կրճատել իր ենթակառուցվածքը, մասնավորապես դա վերաբերում է տվյալների պահման եւ մշակման պահպանմանը։ Ինչպես կարծում է թերթը, մասշտաբային կրճատումների անհրաժեշտությունը բացատրում է Twitter-ի ընկերությունը Մասկին վաճառելու ձգտումը։ Ապրիլին Twitter-ի ղեկավարությունը հայտարարել է, որ Մասկն առաջարկել է գնել սոցցանցը $44 միլիարդ. Մայիսին գործարարը հայտարարել է, որ փորձել է ընկերությունից տեղեկություն ստանալ, որը կհաստատեր, որ գովազդային հաղորդագրությունների կեղծ եւ զանգվածային առաքումների համար կիրառվող գրառումները սոցցանցում կազմում են դրանց ընդհանուր թվի 5%-ից էլ քիչ։ Այսպիսի տվյալներ նրան չեն ներկայացրել եւ հուլիսի սկզբին Մասկի իրավաբաններն ընկերությանը տեղեկացրել են, որ նա հրաժարվում է գնել ընկերությունը։ Հոկտեմբերի 4-ին Bloomberg գործակալությունը տեղեկացրել էր, որ Մասկը որոշել է վերականգնել գործարքը եւ գնել Twitter-ը նախնական գնով։ Նույն օրը սոցցանցի ներկայացուցիչը հաստատել էր, որ ստացել են համապատասխան նամակ Մասկի առաջարկով։ Սպասվում է, որ գործարքը կկնքվի մինչև հոկտեմբերի 28-ը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։